Ողջույն։ Մենք գտնվում ենք 256 հաբում, որտեղ տեղի ունենում արտասովոր սևորփաթ։ Կհամատենք մեր սեփական ձեռքերով պատրաստած վաֆլիները։ Մրցեն իրար դեմ։ Դու պատրաստ ես։ Ես միշտ եմ պատրաստ։ Դե ինչ, մեր վաֆլիներն արդեն պատրաստ են, բայց չես մտածում, որ մենակ մեր վաֆլիները քիչ է։ Հա, արի 256 հաբի վաֆլիներ պատկերենք։ Հա, բոնի համակարգը կարաս պատկերես, որ կարողանանք համեմատության մեջ դնել, էլի։ Հհհ, վաֆլի։ Սյա։ Բերեն մեր վաֆլին, կոմենտներում գրեք, թե որ մեկիս վաֆլին ավելի լավը կլինի, իմը, Էդվարդինը, թե հենց Հաբինը։ Ահան Հաբինը եկավ արդեն։ Ու, ինձ կրվեցինք։ Հաբինը շատ հարուստ է տեսքով։ Մառոժնիով, շոկոլադով։ Մենք չփայմեցինք պաղպաղակ դնել։ Կսենք արդեն մեր ավանդական արտաքին տեսը գնահատելու փուլը։ Դու ո՞նց ես հիմա մտածում, արդար կլինի, որ դու քո սարկածը գնահատես։ Այ ես քո սարկածը գնահատեմ, դու իմ սարկածը գնահատես։ Այ միտքս կարդացիր։ Սա երկուսով են գնահատում, իմը դու ես գնահատում, քոնը ես։ Գնահատենք 256 հաբի վաֆլին։ Ինձ արդեն պարզ է մեր գնահատականները։ Ինձ ձեռը ոնց կգնա, իրան գնահատա։ Ես 5 եմ գնահատում, դու։ Ես էլ։ Ինձ թվում է ուրիշ տարբերակ չկար, շատ լավն է, լե ինչ հագեցած է, մառոշնով։ Լավ, արի գնահատենք, գնահատի իմը։ Ես քոնը գնահատում 3։ Դե ո՞ւմ է 5-ը, քոնը մառոշնի չկա, բայց սիրուն է շատ դուրս եկավ։ Ես փոճուրի կազմս կարս 3 գնահատես։ Այսքան պնդուկ, հա։ Հա։ Պնդուկ շատ չեմ սիրում 3 դրա համար։ Պոպոկ։ 3, վատա 3-ը։ Լավ։ 4։ 4 եմ գնահատում քո վաֆլին։ Լավ, հիմա դու ի՞նչ գնահատեի։ Ես քոնը կգնահատեմ 2-ս։ Հա։ Հապես հենց մյա թայմ մատի։ Մի հատ ելակ ես դրը։ Հա, բայց ի՞նչ մինիմալիստական է, չէ՞։ Պնդուկ չես դրը, պնդուկ ես շատ եմ սիրում։ Քուարա։ Պաղպաղակ չես դրը։ Լավ, արի ուտենք։ Ահ, դու ես հիմա կուտեմ, հա? 4։ Հապա չեք։ Առաջինը ուտենք Հաբինը, որտեղ պաղպաղակը սառում է։ Սառում է։ Հալում է։ Քանի պաղպաղակը չի սառել։ Պաղպաղակն ասեցի ինձ։ Ի։ Իրական վաֆլին պետքա խրխրթան լինի, տեսնենք որ մեկիս վաֆլինը ավելի խրխրթան ստացվի։ Ոայ շատ լավն է, շատ համով է։ Բայց ես մնա դաս բանով մասսել փորձեմ։ Թե կարող էսի փորձեմ էլ իմը չուզենամ։ Ո՞վ է ուզում։ Ամը շատ լավ է։ Զարթարումը լավ է, չի՞։ Չէ, աղքատա։ Ի՞նչն է աղքա։ Լավ, հերիքա կստանալու ես արդեն։ Գնահատենք Հաբինը։ Գնահատենք։ 3 2 1 5 ասում արժանիա 5-ի։ 5-ի արժանիա, բայց պոպոկը շատ է։ Ես ասացի, չէ՞։ Ես պոպոկ սիրում եմ։ Ես քոնի մեջ ես պոպոկ չեմ սիրում։ Հիմա դե պատկասա քոնից ցածրամ գնահատելը, հիմա 2-ս գնահատել։ Դու ես անպոպոկ մասը կուտես։ Քոնն ենք ուտում հիմա։ Հա։ Լավ։ Իշի, հիմա ինձ խրխրթանա, որ դու կանքում ինձ խրխրթան չես գերել։ Ինչ փափուկ է։ Փափուկ կտրվում է, բայց ինքը փափուկ չի։ Մենակ բաֆլի համ ագալի անգամ քիչ ես բան լցել։ Խի, դու լավ մասը չես գերել, այս մասը սկեր։ Չէ, մենակ բաֆլի համ եմ առնում կոմոդից։ Ոբես տես մի ասա, հասկացանք մրցակիցս, բայց դա տենց։ Դես այն ու կտես կզգաս։ Քոնը ես ուտեմ։ Ինչ կոպոկ, կամ դու ինչ ասես չես սկսել լիքը։ Դուրը չի եկե, բայց այնքան աուտում, հա։ Մարդը դուրը չի եկե։ Նա տենք։
Գնահատի, ես ինչ գնահատեմ։ Հա, ես եմ քոնը գնահատում։ Հա։ Ես քոնը գնահատում եմ էլի երկու։ Լավ, արի անցնենք իմին։ Կտենաս, որ կոմենտներում էլ են գնահատականը տալու։ Չէ, բայց երկուս։ Ու ես պնդուկոտ մասը կուտես։ Հա, բայց ես պնդուկի չեմ սիրում։ Մեկ էլ վաֆլի վրա ինչ մանգո, հա՞։ Ես մտածեցի կսազի։ Գույներով, հա, սազում է, բայց ես որ քոնը ցածր եմ գնահատել, չի նշանակում դու ունի մտքի ցածր գնահատես։ Շատ համով է։ Անտի ճիշտ է, հաբին չի հասնի, բայց մենակ պաղպաղակն էի մոռացա ես։ Ոնց է գլուխ գովում։ Չէ, էլի մանգոյով համով չի, բայց արի գնահատենք։ Հա, դու ես գնահատում։ Հա, ես կարամ ուտեմ։ Ես ճիշտ է, չեմ կարծում, որ ինը երկուս էր։ Ես մեծահոգի եմ, քեզ կգնահատեմ 3։ Առաջի անգամվա համար լավ է։ Բայց իմը 2 չէր, համը, թե իմը չէր, էս։ Քոնը ինչ կգնահատեր, բա, որ իմը 3 է, քոնը ինչ է։ 3։ Էլի 3։ Հա։ Անփոփենք մեր վերջնական գնահատականը։ Վերջապես ուտենք մեր պատրաստած չքնախ վաֆլիները։ Իմներ չքնախ, քոնը աղքատ էր։ Էլմի, հեսա կոմենտներում կասեմ, որ իմը լավն էր։ Իմ վաֆլին քանի միավոր հավաքեց։ Քո վաֆլին հավաքեց 7 միավոր։ Բայց այդ 7 միավորը ցած նվելով տրամվի տակ ընկած։ Ինչքան միավոր հավաքեց իմ չքնախ հրաշք ու ցած պսպղան վաֆլին։ 4 միավոր։ Լավ, 4-ին գումարած։ Այդ ուրիշ։ Բայց մեկ այն մի տեսք ավել լավ է։ Իդեալական է, չէ՞։ Իմը հա։ Ես հիմա նախընտրում եմ, ասի մի քիչ ընտրեմ, ասի մոտիկ։ Դու էլ իմ հետ համաձայն, որ քոնը լավը չէր։ Բայց ոչ քոնից վատը։ Դու կարծում ես քոնը ավելի լավն էր, քան իմը։ Հա։ Ավելի լավ վերջը դուր։ Պնդուկներ էլ է, պնդուկներ։ Հենց էտա էլի։ Հրաժարվար քո սարկածից։ Որը, բայց իմը շատ ցածր գնահատիր։ Համը հաստատ քոնից վատը չէ։ Ի։ Նատուրիկ հաստատ քոնից վատը չի համը։ Իմը ավել լավն է։ Անդե լավն է, բայց քիմինից լավը չի։ Հələ ես իմինին անցնեմ հետ։ Որ քոնը լավը ներ դու քոնից կհրաժարվեիր, անցնեիր հաբի սարկածից։ Ես բանը բրծը։ Հիմա քոնը ավել լավն է, քան հաբինը։ Չէ։ Ես իմը գնահատում եմ, հասկանում ես, ես իմը չեմ թողի գնամ ուտեմ հաբի սարկածից։ Հա։ Նա, նայ։ Դենում եք չի ինչ անում։ Ես ցենց բարեհոգի իր ամբողջ տանջանք իմ կողքս գալով բարձր եմ գնահատում ինքը թեպա 2։ Հեսա որ վաղը չէ մյուս օրը Գորդոն Ռեմսին գային դասի Էդուարդ ջան, մի հատ այդ վաֆլի ռեցեպտը տուր իմ ռեստորաններից մեկում պատվիրել են, այդ ժամանակ քո հետ կխոսեմ։ Հասկանում ես, դու հոգի չես դրել այդ վաֆլի մեջ։ Չես աթվում։ Չէ, բայց իրոք հաբի սարկածը շատ ավելի համով էր։ Ճիշտ է, մեր առաջի անգամ էինք սարկում։ Իմը շատ լավ էր։ Ես հիմա մատերով չեմ կարա գնահատեմ, մատերս չի երիքի։ Շատ համով է։ Ես ցենց վաֆլի չի կերել։ Կարող ես ընդհանրապես կյանքում վաֆլի չերկերը։ Հուսով եմ ձեզ դուր եկավ Սևուրբաթի այս նոր ֆորմատը, որտեղ մենք համատում ենք հենց մեր պատրաստած ուտելիքները։ Այդպես պատճառով կոմենտներում գրեք ինչ կցանկանաք մենք պատրաստենք մեր ձեռքով ու համատենք տարբեր ռեստորանների հետ։ Մենք ընդեմ շեֆ-պովերների։ Պնդուկ։ Ճիշտ է, ամեն Սևուրբաթի չենք կարա մեր սարքածով մրցակցենք, բայց ժամանակ առ ժամանակ նման անակնկալներ կարող ենք մեզ թույլ տալ։ Ինչն է պակասում։ Էմոցիան։ Դե էմոցիայով կեր։ Բաներ արդեն պրծել ես, էլ ոչ մի անուն չես կարա տենց դնես, կամ ինչ է դնես արդեն անցած, հա։ Մի քիչ sense քննադատորեն մոտեցի քո սարկածին։ Ինչը կփոխեր քո սարկածի մեջ, ինչը հաջորդ անգամ սարկելուց ավելի լավ կաններ, ինչ չէր դնի, ինչ կավելացնել։ Արդեն կրած ես, հա, համարեն կրած ես։ Պաղպաղակ կդնեի։ Ահա։ Պոպոկը մի քիչ քիչ կանեի, որ դու էլ հավանեիր։ Այդ իմ համար մի ասա, ընդհանրապես քո համար ասա։ Չէ։ Հետո։ Ու մրգերը ավելի շատ կանեի, մանգո էլ դե որ չեք ուզում չի անի, բայց իմ դուր եկավ մանգոյը։ Մանգոյը կամով էր։ Լավ։ Իսկ դու։ Ես այս անգամ խմորը մի քիչ կթողե ավելի չորանար։ Ես։ Հա, բայց ես չի քոնա ավելի չորանար։ Մենի ավելի չոր չէր քոնը։ Հետո ես եմ առաջնի կդնեի։
Ու երևի այդ բանը ելա մի քիչ ավելի շատ կլսնեի, բայց պոպոկ պնդուկ չէ։ Այսինքն շատ է լցրած։ Դա մի քիչ մեջ է։ Կստացել ես դու։ Դա մի քիչ մեջ է։ Կստացել ես։ Լավ։ Լավ քեր, քեզ են շողում։ Կստացել ես, բայց։ Դե ինչ ավարտվեց մեր արտասովոր, օրիգինալ, բոլոր քարակուսիներից դուրս սերուր փաթը, այսպիսի մի խնդահած դեր, այսպիսի համեղ նոտայի վրա ցտեսություն կհանդիպենք մյուս ուրբաթ։